Վարպետի նման եկել եմ վրա։ Ուր գնաց։ Խոսամ։ Ալամ աշխարհի կենտրոնից, այսօր վախն է խոսալու Վալենտինից։ Եթե կմտածեիք, որ Տերենդեզի կրակի վրայից թռնելով կթռնեք նաև այսօրվա Վալենտինի ծախսերից, ուրեմն զգուշ եղեք, ոտը ձեռը չջարդեք, էսի։ Այսօր շատերը սկսեն կխոսալ, երգել, ստեղծագործել, ստատուս գրել սիրո մասին։ То սերս որն է то։ Համիկվաս է իսկական մալերիական տիպ, համ լիարում ես, համ Եղավ։ դառնում ես բաշկան տապաստան։ Հա, հա։ Չէ, եկեք համաձայնվենք, որ այսօր դաժե անսիրտները կհիշեն, որ սիրտ ունին։ Սիրտդ ինչ եղարակ կզարկի։ Ու ոչ թե դուր համար որ սիրուց ֆարվինգը, այլ քաղաք որտեղ ֆրա սրտաձև զերտիկներ են։ Ինչ որ թե սկսել ենք նյութականով ապրել մենակ, բայց հո տոնի իմաստը դիք չէ։ Դի խոմ ես չեմ ասել, դիք մի հատ արտասահմանցի ես է։ Այս դեպքում հռոմեացիք։ Քանի որ ալերանք հասնեինք 16-ի դարոր խոսքիս հետ բռներ, բան չկա, Գյումրու 14-րդ փողոցից ձեզի կսենք, որ այս տոնը 16 դարերի պատմություն ունի։ Մի բացեք, կարդացեք, խոսախ պիտի չսեմ իա։ Կուզեմ սեմ, որ տոները մենակ նվերներ առնելու համար չեն։ Մամը սկսե եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք։ Մեր դեպքում մեկ չմել հարցուփորձ անենք, թե ինչ է սերը գյումրեցոնց համար։ Սերը ինձ հիմա սեր չկա, բալես, հարգանքն է կարևոր։ Եթե չհարգես, չես սիրի։ Եղավ։ Քանի տարի ամուսնացած եք։ Վատ։ Չեմ էլ կարող հաշվել։ 66։ Աղջիկս արդեն 62 տարեկան է, հա։ Եվ ինչ խորհուրդ կտաք այսօրվա երիտասարդներին։ Լինեն ազնիվ, անկեղծ, ճիշտ, շիտակ։ Երջանկությունը ամենամեծ դրսևորումը, որ զույգերը երջանիկ լինեն, միասին լինեն եւ կյանքի այդ բոյի միջով միասին անցնեն։ Բարի վայելում եղնի ջայելներին, ուրախություն ամեն բանին, ուրախություն եղնի։ Երջանկություն։ Դե այսօր է տեսակ ինչ ղմռալ եղանակ էր, բայց ցեցի Աստղիկ ջան, ոչինչ, էլ դուս թող քիչ եմ լուսավորվի։ Այ մարդ, ես խոմ էգոիստ չեմ, բայց կուզեմ ցեմ, որ շատ կարևոր է նաև սեփական եսը սիրելը։ Դե իսկ էս ջրիկ եղանակին ձեր համար ջրիկցան Աստղիկ Խաչատրյանն ու Խան Հովհաննիսյանը։